Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համար 2012 թվականի գործունեության հիմնական թիրախները բազմաստիճան կենսաթոշակային բարեփոխումների համար ենթակառուցվածքներ ստեղծելն է, ինտեգրված սոցիալական ծառայությունների ներդրումը և Հայաստանում երեխաների իրավունքների պաշտպանության ծրագրի մշակումը։ Նոր հայեցակարգ է մշակվել հաշմանդամության կարգի հատկացման վերաբերյալ։ Եթե մարդը հաշմանդամ է, սակայն աշխատունակ, ապա նա կօգտվի իրեն վերապահված արտոնություններից, սակայն հաշմանդամության թոշակ չի ստանա։ Փոխարենը պետությունը կփորձի միջամտել նրան աշխատանքով ապահովելու գործում։ Կենսաթոշակառուների թիվը 520 հազարից դարձել է 509 հազար։ Կատարած հետազոտությունների արդյունքում 11 հազար մարդ դուրս է եկել ցուցակից, երկրում չգտնվելու, մահացած լինելու և այլ պատճառներից ելնելով։ Եղել են դեպքեր, որ հենց այդ մահացածներից կամ ենթադրենք Հայաստանի Հանրապետությունից բացակայողներին վճարվել է կենսաթոշակ, և հենց այդ դեպքերի փաստներ, որ հարուցվել է քրեական գործ, և որևից է մեկը այսօր չի կարող ասել, ինչքան գումար է վճարվել, ինչի համար է վճարվել, ով է մահացած եղել կամ եւ այլն եւ այլն։ Այդ իրավասությունը այսօր միայն, այդ առաքելությունը պատկանում է միայն իրավապահ մարմիններին, երբ որ կվերջացնեն նախաքննությունը։